Dimane care pa anjume në mangë atë natë në kësë këmë bërë tjerë, në në të stalojë në Alë që në vetë gëllë asë alë nëshë në vetë banë në vetë në vetë në kësë alë që alë në halë në vëtë në vetë. Njajke zhamana ka një alë muhë, shatë të shbara, e sëtë pose jemi anë shana gëna të kalë të kalë, e sëtë në jevra më vëtë në halë në vëtë në vëtë. Արաղայ եվս կնարկեր մի անշանակ Հայաստան երանգություն հարաբերություն հերանկարես, որորս է երելի համակարծիք ենք, որ որ կնարկումների և տոնայինությունը և շեշտադրումերը կրինեին առայց եսի այս կնարկումը կազմակեր Այն է մի գործի կերով չեք, որ աննար է ձեր համեր, ինչպես ասում են, որ ոչի իչի տերում ես, երբ շատ բան է տերում ես են։ Բազապես ամբոշ մտքին այն է, որ շատ ուզվար է այսօր սպստակ պատկերացեն, թե ինչի տերում ես։ Եթե ամկեղս գտնվենք, Հայաստան Եվրամիություն Հարաբերությունների ներկայիս դիմանկարը ճգնաժամային է, այսինքն այն առումով, որ կար երկուստեղ ակնկալիքներ, կար պայմանավորվածություններ, կար ներկայիս ընթաց, որը պետք է ունենար իր դրամանական համեցածություն, այսօր դրանք այս պահիվերությամբ, այսօր որդեն մերի 16-16 են ու շուշոտ են։ Բայց ես առավել խամբստան, որ զիրկության գարգական ժողովից հետո, երբ արդեն այլնան գործ ընկերության մյուս երկրների պարագայում պարս կդարնա ինչպիսի զարգացումներից, ամրագրվեն, այսինքն վերջնականապես այն զարգացումները, որոնք տեղի են ունենալու, դա մեծապես նպաստել է, որպեսի առավել հստակեցվեն Հայաստան Եվրամիություն Հարաբերությունների ապագա հեռանկար առավել հստակեցվեն։ Այնուհանդերձ ես ցանկանում մի քանի հանգամանք առանձնացնել, որոնք ուղղակի օրենք առաջարկում են կարծիքով Հայաստան Եվրամիություն այս հարաբերություններին, այս ողջ գործընթացին և տեղեկացած հանդիպումը։ Առաջինը, եվ ես վստահ եմ, որ մեր փոխակերպները շատ ավելի անկեղծ, շատ ավելի անկաշկանդ այդ թեմաներին կանգնելու։ Մենք չենք կարող տեղի ունեցածը կամ Հայաստան Եվրամիություն Հարաբերությունների ապագա հեռանկարները անջատենք և չընկենք ավելի լայն կոնտեքստում տեղի ունեցող աշխարհաքաղաքական գործընթացների։ Արդեն այն է, որ և Ուկրաինայի պարագայով, և Ուկրաինայի պարագայում, որպես Եվրամիության Արևելյան գործընկերության երկիր, և նաև Մոլդովայի պարագայում, տեղի ունեցող այս աշխարհաքաղաքական շահերի բախումը ու ուղղակի ազդեցություն ու բնականաբար ստայլ թողնել մեր տարածաշրջանի տեղունության իրադարձումների վրա։ Չպետք է աշխատող անել նաև Հայաստան Թուրքիա հարաբերությունների չկարգավորված լինելու հանգամանքի կարգավորման կարծիքով էապես պայմանավորել է դեպքերի նման զարգացումը և շատ դժվար է միանշանակ կանխատեսել, թե ինչպիսի կլիներ Արևելյան գործընկերության շրջանակում Հայաստանի արձանագրած առաջընթացը, եթե հայ-թուրքական արձանագրային գործընթացում հնարավոր լինել հասկանալ ձեզ։